Şey şöyle zurnet sen. Ya hel akşi gündem.
Այ սիրուն աղջի իկո ծավերա, կարոտեն եմ կեզ ասայն չան։ Այ սիրուն աղջի իկո ծավերա, կարոտեն եմ կեզ ասայն չան։ Նամակ, նամակ, նամակ եմ կստանած, խավար, խավար, խավար էլ կունենած, համբյուն կստանած կոյարի։ Հավար էլ կունենած, համդու կստանած խոյարից։ Այան գտը մարդիկ, ինչ երեք մտածում, այս ուջ աշխարում գծկի եք դիսում։ Այան գտը մարդիկ, ինչ երեք մտածում, այս բուջ աշխարում ոսկի է գտիսում։ Նամակ, նամակ, նամակ էլ կստանած, խավար, խավար, խավար էլ կունենած, համդու կստանած կոյարից։ Նամակ, նամակ, նամակ էլ կստանած, խավար, խավար, խավար էլ կունենած, համդու կստանած կոյարից, համդու կստանած կոյարից։ Հայկական ծովածո։ Հետո բամի բաներ քաշովածո։ Էսեն բասա սորից ու մտցի։ Այդ դեպքում։ Դա շուտ չի ասելու։ Եթե կան հայրը ծովածեն, հա։ Հա, քո յակը մտա եկան։ Միտելիկ։ Էլ հազ գրագին ու դրա։ Դու հարուստ ես գնում։ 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 Դու հարու